el sol es tú, cada noche sale mi Բար եմ ձեզ։ Ես Վարդենիսն եմ։ Ինձ կոչում են ՏԶՑ։ Մեր քաղաքում բացվել եմ 8 տարի առաջ, եւ այդ օրվանից արդեն եմ շատ բան փոխել Վարդենիսում։ Ես պայքարել եմ, որ ոտքի կանգնեմ։ Մեծացել ու ասիմացել եմ իմ քաղաքի հետ։ Ես դիմակայում եմ ձմռան ցրտին անանցանելի ճանապարհներին։ Ես ուրախանում եմ, երբ վերանորոգվում են մանկապարտեզներ, դպրոցներ, երեխաները ժամանցի վայրեր են ունենում, եւ դրանց հասանելի է խմելու ջուրն ու բժշկական ծառայությունները։ Ես ունեմ փոքրիկ քույրիկ, որ ապրում է լճի մյուս ափին։ Բարև, ես Գավառն եմ, ես արդեն 6 տարեկան եմ։ Ինձ մեր քաղաքում ճանաչում են որպես մի ժիր ու աշխատասեր աղջիկա։ Ամենուրեք մեզ մոտ արդեն խաղարապարակներ կան ու երկու քաղաքային այգի։ World Vision-ն այս տարի ինձ մի մեծ գործիքների տուփ է տվել, որից ես դեռ պական եմ օգտագործել։ Դրանով ոչ միայն ոլոր և սիսեր մշակեցին, այլ նաև շատ ծրագրեր ենք անելու, արևային էներգիան ենք օգտագործելու, ջերմոցներ ենք հիմնելու ու էկոլոգիական ծրագրեր անելու։ Ես նաև նորարարական մրցանակ եմ ստացել տեղական տնտեսական զարգացման ծրագրի ներդրման համար։ Իսկ ամենից դժվարը, իհարկե, մարդկանց անտարբերությունն է ու անհամախմբվածությունը։ Նա մեր փոքրիկ քույր ճամբարակն է, ով դեռ իր առաջին քայլերն է անում, բայց երևում է, որ շատ հեռու կգնա։ Ես եւ իմ քույրիկը պատրաստ ենք նրան տալ մեր բոլոր գործիքներն ու բանալիները։ Ահա այսպես մենք աշխատում ենք մեկ թիմով, իսկ այսպես հանգստանում ենք։ Սա մեր մեծ ընտանիքն է, որ կոչվում է Գեղարքունիք։ Հա, մոռացանք, կա նաև չորրորդը։